Այս տեսանյութում ես ուզում եմ մենք միասին պարզենք, թե ինչի է հավասար 1/3-ը բաժանած 5-ի։ Եվ հիմա դու կարող ես կանգնեցնել տեսանյութը եւ ինքնուրույն փորձել, եւ իզնից ես խորհուր, դու կարող ես նկարել մի ամբողջ, վերցնել դրա 1/3 մասը եւ այն բաժանել 5 հավասար մասերի, եւ տեսնես թե այդ ամբողջի որ մասը կստանաս։ Լավ, հիմա արի միասին գրենք։ Դե արի հենց այդպես էլ անենք, արի վերցնենք մեր ամբողջը, բայց ի՞նչ բացեցի, սպասիր, սա փակեմ, եւ վերցնենք մեր ամբողջը, սա մեր ամբողջն է, եւ այն ես կբաժանեմ 3 հավասար մասերի։ 1 2 եւ 3։ Ահա։ Արի համարենք, որ այս մասերն իրար հավասար են։ Ուրեմն այս մասերից այս մեկը, այսա ներկայացնում է մեր ամբողջի 1/3 մասը, չէ՞։ Թե եթե սա 1/3 մասն է, մենք պետք է սա էլ բաժանենք 5-ի, որպեսզի տեսնենք, թե ինչ է սա հավասար։ Դե արի սա էլ բաժանենք 5 հավասար մասերի։ Թե եթե սա ուզում ենք բաժանել 5 հավասար մասերի, արի միանգամից մեր ամբողջը բաժանենք 5 մասերի։ Այսինքն այստեղ մենք պետք է ունենանք 5 տող։ 1 2 3 4 եւ 5։ Ահա, համարենք այս բոլոր վանդակները իրար հավասար են, չնայած որ այս ներքևինները ավելի մեծ են ստացվել կարծես։ Բայց լավ, եթե մենք այն բաժանում ենք 5 մասի, տես մենք այս 1/3-ը բաժանել ենք 5 մասի, չէ՞։ Ուրեմն 1/3 բաժանած 5-ը հավասար է այս 1 վանդակին։ Այսրան։ Սպասիր, ես այն ներքեմ։ Այսրան։ Եվ հիմա մենք պետք է տեսնենք, թե այս վանդակը ամբողջի որ մասն է ներկայացնում։ Դե դες, մեր ամբողջը բաժանված է 15 հավասար մասի։ Ինչպես են գտնում 15, դե կարող ենք հաշվել։ 1 2 3 4 5 6 7 8 9 10 11 12 13 14 15։ Կամ եթե չենք ուզում հաշվել, մենք կարող ենք հիշել, որ մենք ունենք 3 սյունակ, 1 2 3, եւ մենք ունենք 5 տող, 1 2 3 4 5։ 3 անգամ 5 հավասար է 15։ Ուրեմն այս 1 մասը ներկայացնում է այդ մեր ամբողջի 1/15-րդ մասը։ Արի այստեղ գրենք, որ սա 1/15-ն է։ Ուրեմն սա հավասար է հենց 1/15-րդ։ 1/15-րդ։ Այսքանը։